Լրագրողը հայտնում է, թե խոսակցություններ կան, թե մեր երկրում կորոնավիրուսի հերքող կամ հաստատող թեստերը քիչ են, եւ հետաքրքրվում է դրանից բխող հարց. Ինչու վարչապետի հետ հայտնի սննդի կետում գտնվող լրագրողներին եւ անվտանգության աշխատակիցներին թեստավորում չարվեց? Արդյոք 14 օրը դեռևս չլրացած վարչապետի երկրորդ թեստը կարող էր ճիշտ պատասխան լինել? Տեստերի քանակի հետ կապված, ասեմ, որ մենք մինչև այս շաբաթվա վերջ 5000-ից ավել տեստ կունենանք արդեն, դա բավարար է մեր աշխատանքները իրականացնելու համար, սակայն բնականաբար դա չի նշանակում, որ մենք աշխատանքներ չենք տանում, որպեսզի նոր տեստեր ձեռք բերենք. Աշխատանքները ամենօրյա ռեժիմով շարունակվում են, ամեն ժամ մենք շարունակում ենք աշխատել մեր գործընկերների հետ, միջազգային գործընկերների հետ, այլ երկրներում մեր գործընկերների հետ, որպեսզի կարողանանք ձեռք բերել լրացուցիչ տեստեր, սակայն ուզում եմ նորից նշել, որ այս պահին մենք ապահոված ենք բավարար քանակի տեստերով։ Ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, կապված թե ինչու չտեստավորեցինք լրագրողներին, նորից ուզում եմ անդրադառնալ, արդեն իսկ պատասխանեցի այդ հարցին, որ մենք տեստավորում ենք այն անձանց, ում մոտ կա կլինիկական ախտանիշներ և ովքեր կամ ժամանել են համաճարակաբանական առումով լարված իրավիճակ ունեցող երկրներից, կամ շփում են ունեցել ուրեմն հաստատված լաբորատոր հաստատված դեպքի հետ։ Ուզում եմ նորից նշել, ուղղակի որ բոլորին պարզ լինի, որ մի քանի պայմանի դեպքում ենք տեստավորում անում, եթե ունի կլինիկական ախտանիշներ, ջերմություն, հազ, շնչառության դժվարեցում, երկրորդ պայմանը, որ ժամանել է համաճարակաբանական առումով լարված երկրներից, և երրորդ պայմանը, եթե շփում է ունեցել դրական ուրեմն դեպքի հետ, բայց այս կլինիկական ախտանիշը կարևոր պայման է, այսինքն եթե կլինիկական ախտանիշ չունենա ընդհանրապես, բայց շփում ունեցած լինի, մենք իրեն մեկուսացնում ենք 14 օրվա ռեժիմով և դիտարկում ենք, թե ինչպես կզարգանա, եթե կլինիկական ախտանիշներ զարգացավ, այո, տեստավորում ենք, եթե տեստը բացասական է, շարունակում ենք բժշկական հսկողություն 14 օրվա, եթե բացասական է, եթե դրական է, հոսպիտալացնում ենք և անհրաժեշտության դեպքում տրամադրում ենք բուժում։ Ինչու անհրաժեշտության դեպքում ենք տրամադրում բուժում, որովհետև կարող է բուժման կարիք չլինի, ինչպես արդեն գիտեք, բազմիցս նշել եմ, մենք ունենք ախտորոշված հիվանդներ, ովքեր ընդհանրապես բուժման կարիք չունեն։ Գրեթե բոլորը, ինչքանով որ ես ընտեղյակ, բոլորը հրաժարվել են դրանից, այդքան կուզենայի ուղղակի ավելացնել։ Բայց քանի որ խոսքը գնաց լրագրողների մասին, ուզում եմ անպայման անդրադառնամ իմ մեկ դիտարկմանը, որը որ լրագրողներին դրա համար ուզում եմ կոչ անել, որ խնդրում եմ հարգելի լրագրողներ, երբ որ օդանավակայանում ժամանում են անձինք այլ երկրներից, մի փորձեք մոտենալ, այո, մոտենալ կամ հայտնաբերել ձեր այդ բոլոր գիտելիքները, ուրեմն օգտագործելով հայտնաբերել, թե որտեղ են ուրեմն մարդիկ մեկուսացված կարանտինի մոտ մեջ, որպեսզի կարողանաք ինչ-որ տեղեկատվություն վերցնել, կամ մի փորձեք բժշկական հաստատություններ որևէ ձևով փորձել ներխուժել, որպեսզի հիվանդների հետ շփվեք, հասկանաք ինչ է կա։ Ձեզ խնդրում եմ հետևել մեր բոլոր հորդորներին, զերծ մնալ նման քայլերից, որովհետև երբ որ օդանավով մարդիկ ժամանում են համաճարակաբանական առումով լարված երկրից, և մենք մեր աշխատանքները իրականացնում ենք, որպեսզի նվազեցնենք շփումը և օդանավականի անձնակազմի հետ և մնացած մարդկանց հետ, լինում են լրագրողներ, ովքեր փորձում են ամեն ձևով մոտենալ այդ մարդկանց ու հարցեր տալ, և ընդհանրապես օգտագործելով առիթ, ուզում եմ ևս մեկ անգամ
հորդորները մեր տարածել, որտեղ խնդրում եմ ես ճիշտ հասկանալ, այս հորդորները մենք տարածում ենք, որովհետև մտածում ենք ձեր բոլորի առողջության մասին, լինեն լրագրողներ, լինեն օդանավակայանի աշխատակիցներ, լինեն հյուրանոցների աշխատակիցներ, թե ավտոտրանսպորտի աշխատակիցներ, մեր բոլոր հորդորները միմիայն ուղված են, որպեսզի ձեր առողջությունը չխաթարվի։ Հորդորներից կարծում մի քանի անգամ արդեն հնչել են, եթե դուք ժամանել եք համաճարակաբանական առումով լարված երկրից և ունեք կլինիկական ախտանիշներ, խնդրում ենք անպայման կապ հաստատել ձեր բժշկի հետ կամ զանգահարել թեժգից, որը որ եւս մեկ անգամ ուզում եմ նշել, չնայած արդեն նշեցի, թե մենք զանգերի ինչպիսի քանակ ենք ունենում, կարիք չկա երևի ամեն անգամ կրկնելու, այդ զանգերի քանակ օրեցօր ավելանում է, օրինակ օրական արդեն 1000-ից են անցնում զանգերի քանակը, դա ուրեմն 060-83-83-00 եւ մեր մասնագետները, ովքեր որ առավել տեղեկացված են մեր երկրում այս կորոնավիրուսի հետ կապված և կանխարգելման, և թե արդյոք պետք է անցնել տեստավորում, թե չպետք է անցնել, թե ինչպես է պետք զերծ մնալ այդ վարակի տարածումից և այլ հարցեր, եթե ունենան, խնդրում ենք դիմել մեր մասնագետներին և ձեր բոլոր հարցերի պատասխանները կարող եք ստանալ։